այսօրվա DJ-ի հարցը։ Մենք ունենք երկու, ովքեր են հավակնում։ Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, էլով։ Այսինքն Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, այ, այսինքն Տիգրան Ավինյան, Վահագն Ալեքսանյան, ուրիշ թեկնածուներ չկան։ Հարգելի քվոտա, բայց առաջա, ով, հիմա տեսեք, պետք է որ քվոտա չլինի, չեք առաջադրել, չէ՞։ Պարտադիր պետք է քվոտա։ Ասեք է, պարոն վարչապետ։ Հիմա ծափերով պետք է ընտրենք այս նախընտրական բանավեճ, պարոն վարչապետ։ Չէ, հիմա չէ, հիմա չէ։ Հիմա ծափերով պետք է ընտրենք այսօրվա DJ-ին։ Երկուսն էլ այով են սկսում։ Ալեքսանյանը առաջ։ Կարող եք քվեարկել։ Չէ, ծափերով։ Եթե պարզվի ծափերով չի տարբերակվում, Վահագն Ալեքսանյան, Տիգրան Ավինյան։ Պարոն Ալեքսանյան, ընդունում եք ընտրությունների արդյունքները, ճանաչում եք, թե բողոքարկում եք։ Ընդունում եմ և շնորհավորում եմ բոլորին 8 անգամ Երևանի հիմնը լսելու կապակցությամբ։ Ճիշտ է, տենց փորձ ունենք, որովհետև Ավինյանը հիմնականում երգեր դնում է Երևանի մասին, բայց մենք դեմ չենք։